Ֆիքսենք երեկ Հանրապետության հրապարակում, ըստ էության, ադրբեջանական մուղամի ներքո պատռվել է Հայաստանի քարտեզը։ Ես ասեմ ձեզ եւ ձեզ զգուշացնեմ, որ հունիսի 7-ին ժողովուրդը պատռելու է ձեր դիմակը քաղաքական, որովհետեւ դա անթույլատրելի վարքագիծ է։ Դուք նվեր եք ուղղակի Ալիևի համար, նվեր եք Ալիևի համար, որովհետեւ դուք ըստ էության Ալիևին լեգիտիմացնում եք հնարավոր սպառնալիքն ու ագրեսիան Հայաստանի նկատմամբ, ու դա ձեզ չի ներվել, դա ձեզ չի ներվել։ Պարոն Բաբաջանյանը, հիմա հարցը Ալիևի համար նվեր, Ալիևի համար նվեր քո հովանավորն է, ում հետ կողք կողքի նստած ես, ով թուրք է բերում Հայաստան։ Մուղամ Հայաստանի Հանրապետության հրապարակում ադրբեջանական մուղամ եք հնչեցնում։ Պարոն Բաբաջանյան, մի շարունակեք։ Հունիսի 7-ին։ Պարոն Բաբաջանյան, անջատեք պարոն Բաբաջանյանի միկրոֆոնը։ Պարոն Կարապետյան, հարգանքով եւ դուքով բոլորի հետ, անկախ նրանից, որ դուք համաձայն չեք ասածի հետ։ Բոլորս սուտ է, ճիշտ է, հարգանքով։ Հարյուր հազարավոր։ Պարոն Կարապետյան, հիմա չենք Ես չեմ վիճում, բայց հարգանքով իրար հետ։ Շնորհակալություն։ Պարոն Շիրինյան, այժմ Լևոն Շիրինյանինն է, ձեր հարցը ում եք ուղղում։